Բարև ձեզ, եթերում հիշողության թարմացումն է, վերջին օրերին կրկին ուշադրության կենտրոնում է խորհրդարանականների պահվածքը։ Վերջին շաբաթն աչքի ընկավ ազգային ժողովում տեղի ունեցած բուռն վեճերով և միջադեպերով։ Միմյանց հանդեպ հնչեցին քաղաքական մեղադրանքներ և անձնական վիրավորանքներ։ Այսօր առաջարկում եմ անդրադառնալ խորհրդարանական երկրի վերջին 1.5 տարվա ընթացքում ձևավորված ազգային ժողովին։ Նշեմ, որ այս ազգային ժողովը ձևավորվեց արտահերթ խորհրդանական ընտրությունների միջոցով և խոստանում էր իր տեսակով տարբերվել որակային առումով նախորդ խորհրդարաններից։ Եվ այն միջադեպերը, որի մասին խոսեցիր, հիմնականում ծավալվել էին ազգային ժողովի փոխխոսնակ Ալեն Սիմոնյանի և ընդդիմադիր ֆրակցիաներից մեկի միջև։ Տիկին Սամսոնյան, ես ներողություն եմ խնդրում, բայց ես ամուսնացած եմ, առաջարկում եմ իմ մասին ավելի քիչ խոսել, դա տգեղ է դիտվում, ասեմ, որտեղ անընդհատ իմ մոտ տպավորությունը, որ ձեր մոտ ինչ-որ մանյակալ բան է, բայց ես ձեզ չեմ պատասխան, ես պատասխանել եմ ձեր փեշի հետևում պահկված Էդմոն Մարոքյանին, որը որ մեկ Գյորգիսյանին է խնդրում, որ իր տեղը ելույթ ունենան, մեկ ձեզ է խնդրում, որտեղ ինքը չի հիշում, մեր մակարդակին ելույթ չի ունենում։ Դու ես, դուքով խոսես սրանից հետո, կետաս միշիկիդ հետ դույով կխոսես։ Եվ իմ քայլը խմբակցությունը, հանգստը, հոգնածը դու ես, չի կարելի, իմ քայլը խմբակցությունը կոմք կվերկի, շնորհակալություն։ Չի կարելի, հարգելի գործընկերներ, դահլիճում լռություն, քննարկում ենք շատ կոնկրետ օրենքի նախագիծ։ Ասում եմ, քո չափով։ Հարգելի գործընկերներ, քո չափով բան։ Վերադառնանք քննարկման։ Չի կարելի։ Չափից մեջ կմնա սրանից հետո։ Անբարոյականի վաստակը դու ես։ Չի կարելի, դե բավական է, էլի սա ազգային ժողով է։ Տաթև ասեմ, որ նոր խորհրդարանում սա առաջին դեպքը չէր, չնայած բոլոր այն խոստումներին, որ մենք այս անգամ ունենալու ենք որակապես ավելի լավ խորհրդարան, այս անգամ էլ կարծես, թե այսպես ասած լեզվակռիվները, միջադեպերը, միմյանց հասցեին հնչեցրած վիրավորանքները և մեղադրանքները այս խորհրդարանից անպակաս չեն։ Բացի այդ, նաև առաջին դեպքը չէր, երբ հնչեցին այսպես ոչ կորեկտ բառապաշար կին պատգամավորի նկատմամբ, եթե հիշում ես ամիսներ առաջ Անդրանիկ Քոչարյանը այսպես ոչ կորեկտ վարքագիծ դրսևորեց Արփինե Հովանեսյանի նկատմամբ, բացի այդ նույն խմբակցության պատգամավոր Կարեն Սարուխանյանը այսպես հերական ինչ-որ բանավեճ հիշեցնող, էլի ոչ կորեկտ բառապաշարով մեկնաբանություններ գրել իրենց խմբակցության պատգամավոր Սոֆիա Հովսեփյանի հասցեին։ Նաև պետք է ասել, որ այս միջադեպերը միայն իշխող խմբակցության ներկայացուցիչների միջև տեղի չեն ունենում, 3 խմբակցությունների անդամներն էլ երբեմն բռնկվում են վիճաբանությունների, երևի կհիշես օրինակ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Գևորգ Պետրոսյանի և անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանի միջև տեղի ունեցած միջադեպը, նաև իմ քայլից Գևորգ Պապոյանի, Մխիթար Հայրապետյանի և այլոց մասնակցությամբ մյուս բանավեճերը, առաջարկում եմ հիշենք այդ դրվագները։ Հարգելի պատգամավորներ, ես խնդրում եմ պահպանել միմյանց և նախագահության նկատմամբ հարգանքը։ Չէ, խանգարեք, հանգստացեք։ Հարգելի ընկերներ, պահպանեք դահլիճում աշխատանքային մթնոլորտը։ Պարոն Մարոքյան, հարգելի իմ քայլը խմբակցության ներկայացուցիչներ, հանգստացեք և թուլացեք ու վայելեք։ Պարոն Գորգիսյան, ես լուր լսել եմ, ես հարգալից եմ վերաբերվել, ուրեմն տեղից ոչ մի խոսք։ Իա Պարոն Գորգիսյան, լռեք։ Ված դուք լռեք։ Ժորժան, ուրեմն սենց է։ Ժորժան, մի րոպե պարոն Հայրապետյան, մի րոպե, պարոն Գորգիսյան, Ժորժան, սենց չեղավ, մեկը գրանցվում է, գալիս է ամբիոնի մոտ խոսում է, մյուսները լսում են, եթե ասելիք կա, վերենք ենում, գրանցվում են, գալիս են ամբիոնի մոտ խոսում են, ես ինչ սպանա։ Լավ, ուրեմն լավ, պարոն Գորգիսյան, հիմա ձեզ եմ ասում, ու մի մյուս գործընկերներ, փոխեք ձեր հրատարակ բանությունը, և ոչ, սա խնդրանք է,
Սա խնդրանք է, բայց նաև չեմ ուզում ընկալել որպես սպառնալիք, որ եթե դուք չփոխեք այս ամենը, մենք կփոխենք մեր ոճը։ Եվ ես չեմ ուզում որևէ մեկը խապնվի մեր երիտասարդ տարիքին, իսկ դուխի հետ կապված, ինձ թվում է առնվազն այս հատվածը պրակտիկորեն ապացուցել է, որ ունի։ Էմա, սակայն նկատենք, որ ի տարբերություն նախկին խորհրդարանների, այս դեպքում ինչ-որ միջադեպերից հետո ազգային ժողովի նախագահի կողմից հետևում էին կամ կարգապահական տուժեր, կամ նկատողություններ, բայց դրանք հիմնականում ուղղված էին ընդդիմադիր խմբակցությունների պատգամավորներին։ Եվ նաև հետաքրքիր է այն, որ այդպիսի միջադեպերից հետո պատգամավորներն իրենց առանձին ելույթներում Թաթև ոչ թե միմյանցից են ներողություն խնդրում կամ ընդունում սեփական սխալները եւ մեղքը, եթե այդպիսիք լինում են, այլ հանրությունից են ներողություն խնդրում։ Եվ այս տեսարաններից հետո, եթե կհամաձայնես, շատ սկսեցին համեմատություններ եւ նշվում էր, որ մասնավորապես գոնե իրար հետ շփվելու տեսանկյունից տարբերություններ քիչ կան նախորդ ազգային ժողովի եւ այս գումարման ազգային ժողովի միջեւ, սակայն դա իշխանության ներկայացուցիչները ոչ միայն չեն ընդունում, այլ նաեւ շատ դեպքերում դա այդ համեմատությունը իրեն զայրացնում էր։ Այո։ Ժողովի ջան, եկեք ընդհանրապես դադարեցնենք այս խորհրդարանը որևիցե կերպ փորձել ինչ-որ նույն հարթության մեջ դնել նախկին խորհրդարանների հետ, որտեղ ուղղակի համատության եզր գոյություն չունի։ Այս խորհրդարանում դեռևս ոչ մի լրագրողի, ոչ մի պատգամավոր չի ասել, կտամ ցանոթած կծառեմ օրինակ։ Ի ուրախություն բոլորիս։ Այս խորհրդարանում երբևիցե չենք տեսել, որ պատգամավորները վախենան նախարարների մտքերին դեմ դուրս գան եւ այլն եւ այլն։ Ես կարծում եմ ժամանակն է արձանագրել, որ մենք ինչպես ապրում ենք նոր Հայաստանում, այնպես էլ ունենք նոր խորհրդարան, որը իհարկե ունի աճելու տեղ, որը իհարկե ունի զարգանալու տեղ, բայց պետք է ֆիքսել, որ ամեն ինչ շատ ավելի բարձր մակարդակի վրա է հիմա եւ այդ շատ աճը շարունակվելու է։ Շնորհակալություն։ Որակապես նոր ազգային ժողովի մասին ոչ միայն խոսում են պատգամավորները, այլ նաև նոր խորհրդարանի որակին անդադար անդրադարձել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ով ասում էր, որ ազգային ժողովը միշտ եղել է մեր խնդիրներից մեկը, իսկ հիմա այդ խնդիրը արդեն լուծված է եւ մենք ունենք որակապես ավելի լավ եւ ինտելեկտուալ խորհրդարան։ Բայց եթե կհիշես այդ առաջին ելույթները, որ նա նշում էր նոր որակապես նոր խորհրդարանի մասին, մասնավորապես փետրվար ամսին են 2019-ին, այսինքն նոր ձևավորված խորհրդարանից անցել էր ընդամենը մի քանի ամիս եւ դժվար էր հասկանալ, թե ինչ չափանիշներով էր Նիկոլ Փաշինյանը գնահատում եւ նոր խորհրդարանի եւ որակը եւ նաեւ աշխատանքը։ Համարում եմ սա նոր որակի խորհրդարան եւ այս 3 օրվա քննարկումները դա ցույց տվեցին։ Ուզում եմ հիշեցնել, որ երկար տարիներ սա նաև նույնպես մեր երկրի անլուծելի թվացող հարցերի շարքում ա եղել եւ կարող ենք արձանագրել, որ այս խնդիրը լուծված է եւ մենք իսկապես ունենք նոր որակի խորհրդարան այն պարագայում, երբ ես շատ ներկաների ճանաչելով կարող եմ ասել, որ այստեղ արձանագրվել է, արտահայտվել է հնարավոր պոտենցիալի, ինտելեկտուալ պոտենցիալի մի փոքր մասը միայն, եւ ես համոզված եմ, որ այդ պոտենցիալը նոր դրսեւորումներ կունենա։ Թաթև հետաքրքիր է, որ միշտ Նիկոլ Փաշինյանը քննադատում է նախորդ գումարման ազգային ժողովները եւ ասում է, որ շատ միջադեպեր ու վեճեր էին լինում, բայց պետք է հիշենք, որ այդ վեճերի եւ միջադեպերի մեծ մասն էլ հենց իր մասնակցությամբ էր տեղի ունենում։ Այո, հիմնական դերակատարը ինքն էր եւ եթե հիշում ես, այդպես ամենաառանձնացվող եւ հիշվող դեպքերը հիմնականում կապված էին Նիկոլ Փաշինյանի, Առաքել Մովսիսյանի, Վարդան Այվազյանի, նաեւ կին պատգամավորների Հեղինե Բիշարյանի, Նաիրա Զորաբյանի հետ։ Բայց այդ Նիկոլ Փաշինյանը սիրում էր վիճաբանությունների մեջ մտնել ոչ միայն իր գործընկեր պատգամավորների հետ, այլ նաեւ կառավարության ներկայացուցիչների հետ։ Սա գլխավոր դատախազ նշանակող մարմիննա, մեկ ձեզ կարգի հրավիրեք։ Ընդհանրապես ձեր ցուցամատը ձեզ պահեք եւ նշանակի ըստ նշանակության, ի՞նչ է նշանակում պատգամավորը հարստավորեն ցուցամատով մատ թափտակ։ Ինչի՞ մար պայքարենք, որ արդյունքում 2 հատ նախարարի, 4 հատ փոխնախարարի
պորտվել ստանակ կոնյակի գործարան, հեռուստատեսություն եւ չգիտեմ ինչ։ Գետաբուլա։ Վալերիան կա չկա այդեղ։ Հանգստացեք մի հատ։ Հանգստացի մի հատ։ Դալիջան լռություն։ Դու չես կարող լավանես ու մնաս այդ կոկոխի նստած, դու ես այդ տղա դու։ Դու ես այդ։ Բան ավազան։ Դու իմ շեֆերին դու շատ պստիկ ես, որ իմ շեֆերին դու հասնես կանա շեֆերից ասես։ Մի հատ դատարանեցու եք, պարոն Փաշինյան։ Պարոն Փաշինյան, հարցը տվել եք, լսեք պատասխանը։ Լռություն դալիճում։ Հանգիստ։ Պարոն Փաշինյան, դատարեցու եք։ Ես առաջարկում եմ դալ, պարոն Փաշինյան, լավ։ Հանգստացեք։ Պարոն Փաշինյան, ես Տիկին Հովանիսյան, երեխություն։ Եվ շարունակելով այն մասին, թե ինչ էր մտածում Նիկոլ Փաշինյանը նախորդ խորհրդարանների մասին, նա միշտ ասում էր, որ հիմնականում ազգային ժողովը նախկինում եղել է կառավարության որոշումները դակող մարմին, իսկ այս անգամ, մինչև արտահերթ խորհրդարանական ընտրությունները, նա ասում էր, որ պետք է այս անգամ մենք ունենանք ավելի լավ ազգային ժողով, և մեզ պետք չեն կոճակ սեղմող պատգամավորներ, արդեն ազգային ժողովում պետք է լինեն կառուցողական քննադատություններ, ինչու՞ չէ նաև հակասություններ մասնագիտական։ Եվ առհասարակ այդ միտքը, որ նախկին խորհրդանը եղել է կոճակ սեղմող, հնչեցվում է շատ Նիկոլ Փաշինյանի մյուս թիմակիցների կողմից և նաև ներկայիս ազգային ժողովի պատգամավորների կողմից։ Բայց դա յուրը օրենքներ են քննում, ձեր օրենքները քննարկում։ Գիտեք, մեզ քնող կա սեղմող խորհրդանը։ Եվ չնայած այս խոստումներին եւ բարձր վեհ պատկերացումների նոր ձևավորվող ազգային ժողովի մասին, այնուամենայնիվ պետք է արձանագրենք, որ 1.5 տարվա ընթացքում, չնայած որ ազգային ժողովը հիմնական օրինաստեղծ մարմինն է, բայց հիմնական նախագծերը օրենսդրական շարունակում են գալ կառավարությունից։ Եվ եղել են նաև դեպքեր, երբ շատ կարևոր նախագծին քվյարկել են միայն մեծամասնություն կազմող իմ քայլի պատգամավորները, և առաջարկում եմ թարմացնենք մեր հիշողությունը և տեսնենք, թե ազգային ժողովի պատգամավորներից մեկը ինչպիսի վերաբերմունք ուներ կառավարության ներկայացրած կարևորագույն նախագծերից մեկի վերաբերյալ։ Պարոն վարչապետ, ուզում եմ ասել, ձեր հանդեպ իմ վստահությունն այնքան խոր արմատներ ունի և այնքան հեռու է գնում, կախված ձեր կատարած գործնեությամբ և անցած ճանապարհով, որ եթե անգամ դուք բերեիք կառավարության ծրագիր, որտեղ գրված կլներ մեկ նախադասություն, ամեն ինչ շատ-շատ լավ է լինելու, ես վստահելու եի ձեզ և կողմեի քվյարկելու։ Ամեն դեպքում Էմմա, մեկ տարբերություն պետք է նշել այս խորհրդարանի դեպքում, կհամաձայնես, որ հատկապես ազգային ժողովի և կառավարության հարցու պատասխանը շատ երկար է ընթանում և երբեմն մեկ օրը չի բավականացնում մեզ հերթագրված հարցերը սպառելու համար, և եթե նախկինում շատ պատգամավորների մենք պարզապես դեմքով չենք ճանաչում և տարիներ շարունակ նրանց ձայնը չենք լսում, ապա այս խորհրդարանում պատկերը մի փոքր այլ է, սակայն նաև երբեմն հնչում են նույն հարցը տարբեր պատգամավորների շուրթերից, և երբեմն էլ այդ հարցերը պես խնդրող առարկային չեն վերաբերում և ուվանդակային չեն։ Եվ չնայած ազգային ժողովի վերաբերյալ քննադատությունները ավելի մասայական են դառնում, դաթև նաև հանրության շրջանում, ամեն դեպքում Նիկոլ Փաշինյանը դեռ շարունակում է պնդել, որ այս խորհրդարանը լավագույնն է։ Օրինակ վերջին ամենա քաղաքական քննարկումը, որ եղավ խորհրդարանում, ամենակարևոր քննարկումները, նրանցից ես կարող եմ հիշել սամանդրական հանրաքվեին նշանակելու մասին հարցի քննարկումը, ես օրինակ այդ հարցի քննարկման ժամանակ հպարտություն ապրեցի իմ քայլը խմբակցության համար, որովհետև շատ բարձր մակարդակի քաղաքական քննարկում տեղի ունեցավ, իհարկե հետագա քննարկումներում նույնպես արտակարգ իրավիճակ հայտարելու և արտակարգ իրավիճակի հետ կապված օրենսդրական փոփոխությունների մասով իմ քայլը խմբակցությունը նույնպես շատ բարձր մակարդակի աշխատանք ցուցաբերեց, և ես իսկապես հպարտանում եմ դրանով։
Եվ շատ դեպքերում, երբ ազգային ժողովի մասին քննադատություններ են հնչում, ազգային ժողովի պատգամավորները, հատկապես իմ քայլական պատգամավորները, այսպես փորձում են արդարանալ եւ ասել, որ եթե նախկինում ընդդիմության ձայնը լսելի չէր, ապա այսօր շատ նախագծեր հենց ընդդիմության առաջարկով են ընդունվում։ Գրեթե նույնքերպ Էմա մեկնաբանվում է նաեւ այն հանգամանքը, որ այս խորհրդարանի պատգամավորները շատ ակտիվ են եւ այդպես նույնիսկ հանձնաժողովների նիստերում նրանք պարտադիր հարցեր են տալիս, ինչ որ քննադատություններ առաջ քաշում, կոնֆլիկտների մեջ մտնում շատ հաճախ եւ տպավորություն է ստեղծվում, որ իշխանության եւ հատկապես նաեւ ազգային ժողովի համար կարեւոր է դառնում ոչ թե բովանդակությունը, այլ ձևը։ Եվ կարծում եմ նաեւ կհամաձայնես, որ օրինաչափ եւ ընդունելի են քննադատությունները, որոնք հնչում են ազգային ժողովի նկատմամբ, որովհետեւ խորհրդարանական երկրում խորհրդարանը պետք է ամենից ձևավորված եւ արդյունավետ աշխատող մարմինը լինի։ Այսօրվա համար առանձնացրել ենք այսքանը, մնացեք բարով եւ թարմ հիշողությամբ։